Աշխարհի 13 երկրների զինված ուժերի հավաքականներ ներկայացնող ավելի քան 50 զինծառայողներ նվաճել են Եվրոպայի ամենաբարձր լեռնագագաթ Էլբրուսը։ Ռազմական սպորտի միջազգային խորհրդի նախաձեռնությամբ անցկացված վերելքային խաղաղության արշավին մասնակցել են նաև հայ զինծառայողները։ Զուտ միջոցառումներ, օֆիցիալ ոչ մրցույթներ, բայց մի տեղ կարելի էր ասել մրցույթային կարգ կար թիմերի մեջ, ամեն մի թիմ փորձում էր առաջինը բարձանար եւ նվաճել գագաթը։ Հայկական պատվիրակության ղեկավար Պող գնդապետ Մայլյանն ասում է, բնավ հեշտ չէր սառնաշունչ բկի պայմաններում աղտարել զարգթաբարձունքը, հարկեր լինում պարբերաբար վերականգնել ուժերը, կարգավորել շնչառությունն ու անտեսելով թթվածնային քաղցը համառորեն առաջ շարժվել։ Ամենադժվար պահը լեռը բարձանալու այն էր, որ արդեն մոտ 5 կիլոմետր սահմանագծին սկսվեց այսպես ասված թթվածնային քաղցը, երբ որ զգում ես, որ ֆիզիկական ուժը հերիքում է, բայց չես կարող լիաժեք շունչ քաշես, որպեսզի բարձրանաս վերև։ Ի տարբերություն Սերգեյի, թիմի անդամ Արսեն Գրիգորյանն արդեն նվաճել էր Էլբրուսի գագաթը եւ ուներ լեռնագնացության որոշակի փորձառություն։ Ուժերս է ճիշտ բաշխեցի, քանի որ արդեն տարքի կաղտարել եմ ու շատ հետև, ու շատ հեշտ բարձրացա։ Ասում է 12 կիլոմետրանոց երթուղ ընթացքում պատվի եւ արժանապատվության հարց էր՝ լայելով ուժերը անել առավելագույնը բարձունքին հասնելու համար, քանի որ միջազգային ռազմական հարթակում ներկայացնում էին ոչ միայն իրենց, այլև զինված ուժերը։ Միայն որ դու երկիր ես ներկայացնում, դա կրկնակի պարտավորեցնում է, որովհետև դա ոչ միայն քո համար, այլ քո երկրի, այլ քո պետությունն ես ներկայացնում, դրա համար կրկնակի պարտություն, այսինքն ուժեր, բոլոր ուժեր ջանքերը կենտրոնացնում ես այն խնդրի վրա, որը տրված է, այսինքն բարձրանալ գագաթը եւ ծածանել մեր երագին դրեշը։ Վերելքի այդ դժվարությունը երբեք չես մոռանա, բայց այն, որ քո մտքին կա պարտադիր հասնել եւ կատարել առաջադրանքը, որը ստիպում է քեզ նաեւ ցույց տաս, որ դու Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներգրավված ես եւ պարտավոր ես հասնել մինչեւ վերջ։ Խոսելով լրացուցիչ ուժ հաղորդող մոտիվացիայի մասին, Սերգեյ Մայլյանը վերհիշում է, լեռնալանջին անընդհատ ականջին էին իր անմիջական ղեկավարի հորդորներն ու մաղթանքները, որոնք իբրև զինվորական ընդունել էր որպես յուրօրինակ հրաման։ Իմ մեջ դա տպավորվել էր որպես հրաման, ու ես նպատակ դրեցի, որ պարտադիր պետք է հրամանը կատարեմ։ Երբ որ արդեն բարձացա եւ հասա գագաթին, անմոռանալի է այդ պահը, ես նորից ոնց որ ուժը հավաքվավ իմ մեջ եւ կարողացա նույնիսկ զեկույց նկարեմ, որ ուղարկեմ իմ պետին, որ ես հրամանը կատարել եմ, մեր պատվիրակությունը հասել է եւ նվաճել է Եվրոպայի ամենաբարձր գագաթը։ Հրամանապետ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներգրավվածությունները, վերելքային խաղաղության միջոցառման ընթացքում նվաճեցին Էլբրուս լեռան ամենաբարձր գագաթը։ Ֆիզիկական հոգնածության հաղթահարման բնակլիմայական պայմաններին դիմագրավելու պայքարն ավարտված էր, խնդիրը պատով կատարված։ Զգացողությունը միայն էր, հպարտությունը, սպայի պատիվն է, սպայի խոսքը եւ հրամանատարի տրված հրամանի կատարումը, որը էլի եմ ասում լիցք տվեցին, եւ հենց այդ գագաթին կայնած ես զգացի, որ իմ ուժերս լիովին վերականգնվեցին։ Իմի վերելով մտքերը, սպաները ընդգծում են, ցանկացած նման փորձություն եւս մեկ հարթակ հնարավորություն է փորձառություն ձեռք բերելու բանակի անունն ու պատիվը բարձր պահելու առումով։ Ցանկացած արկե կարտահարելուց դու քեզ լավ ես զգում, ու ոնց որ դա ավելի է քեզ կոփում, ամրացնում հետագա խնդիրները կատարելու համար։ Միայն որ Հայաստանի զինված ուժերն ես ներկայացնում, արդեն դա պետք է հպարտմանդես համազգիս տվարակում ես, արդեն հպարտանում ես էլի։ Այս միջոցառումը լինելու է ամենամյա, մեր պատվիրակությունը լրջորեն նախապատրաստվելու է, որպեսզի մենք պատրաստ լինենք նվաճենք ցանկացած բարձունք, անցնելով ցանկացած դժվարություններ, քանի որ հայ սպայի համար խնդրի կատարումը անարարգելի է։ Ներսես Իվանյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։